Por dial der mer Jesus Christus. Amen. Heil mer, vor er inoses, sur pierici anunco, jegese arcaeutunco, jerici in campo, vor mes me inas geperdi. Das Herz mer anabasor, durmes aiso, jetor mes es partis mer, vor mes er me gohunt meros vardamanats. Je mi danir das mesi portutium, Այդ պատյաս մեզի չարեն, զիկոյ է արկայություն և զորություն և արկ ավիդյարս ավիդենից ամեն։ Իմ աստություն լոր, Հիսուս, դուր ինձ մի աստություն, ըսպարիս խոր է և խոս է և խործ է, առաջիկո ամենային ժան, իչար խորորդոց, իպանից և իկործոց, հրգյազիս, Եվ հորմիակ ու արկացոց, եվ ինձ ասմամելիս, ամեն։ Կավադար ամենասուր երորդության, որը որդիին և սուր հոգիին։ Կավադար Կապրիելից էրան ավետումին, Քրիստոսի ծնութին, մգրդության, չարճարանքերում, խաչելության, երեկորյան Աստվածապես համբարմանում և որ աչաղով մնստերին, և ահեր ու պարապոր և որ կարուստին, գնդունին և նահարաբան, ամեն։ Սիրելներ, խնդրեմ, որ ոգտի գենանք բահմը և նիշենք մեր նահադակ հերոսները, որոնք անցնող դարի, ճիշտ սեպտեմբեր 27-ին և անարկաբար ազերիները, թուրքերը և միացյալ դաշնակցությումը մեր վրա արձագեցան, շպախտաբար հազարավոր երդասարդ կարուն ասագող զավակներ մեկ որ առաջկային և այսօր չգան շպախտաբար։ Եվ որքան սուկով լեցուն է ծնողներում հոգիները, մայրեր արմխիտար, այրեր խելագորուս, երդասարդ մայրեր, երդասար գիներ, որոմ դիշվաղթապար որկ զավակներում կրխում վրան են և որկ զավակներ, որոմ դիշվաղթապար այսոր հայր չում։ Հիշենք բոլոր նչեցիատերը հայտնի կամ անհայտ, գործված թե կտնված, աստված երկնային արկայության արժանացնանոց օգիները և ծնողներում շնորհ է Սուր Հոգու մխիթարությունը, անոնք, որոնք գործված են, դեր հայտնաբերեց իրեն, ողջ և առողջ, անոնք, որոնք երևարված են, ապահով դու վերադառնան, և մեր հայրենիքը վերստի վերականգնի, վերջ դրվին այս ներքին բարակդումները, սերծ անենք իրար ու սրտերու մեջ, որտեղ միայն սերն է, որ մխիթարություն պիտի բերե այդ որդեգորույս ծնողները։ Հարկենք անոնց հիշատակը մենք վարգյան լրության։ Անոնց հոգվույն հանգիստ միասին իվերին շարականի երկենք։ Amen.
եւ մեզ մեղավորածս շնորհյա ըստ օգնության անցած։ Դեր օրնյա, դեր օրնյա, դեր օրնյա։ Քրիստոս, որդի Աստծո, անուխագալ եւ բարեկութ, քթակ ու առարչական սիրովդ ի հոգիս անկուցյալ ծառայից գոց, եւ մանավանդ հիշյա ըս հոգին համորեն նընչեցելոց նահատակած ազգիս Հայոց, որ անգամ ընթացս հայրենական մեծ պատերազմին ի թվին սեպտեմբեր 27-ից մինչև նոյեմբեր 9-ը իցերը ցեղասպան ազերներու, թուրքերու եւ համայն աշնագից հանագած յուրյած։ Հիշյա հավոր մեծիկանստյան արքայության կոտ, արարժանի ողորմության, կաղության և թողության մեղաց, հասավորյալ բայցարացո ընցուպս կո հաճախողման տասում, զիտու ես դեր և արարիչ ամերեցում, հատավոր կենտանյած և մերելոց, և կեզ վայրեպար իշխանություն և պատիվ այժմ եւ միշտ եւ հավիտյան ըստ հավիտենից, ամեն։ Ողորմ Աստված ներ, Աստված մխիթարություն դա իր անոնց ծնողներում եւ մեր ասկը վերստիպյախը պտի եւ ոտքի կանքնի Աստծո ներկայության, Աստծո զորությունը։ Աստված փառավոր տակավոր է։ Եվ այս կյանքը սիրելներ իսկապես որ ժամանակավոր է։ Եբրայցերու նամակի մեջ, եւ որ խոսվի սուրբերու մասին, թե ինչպես ոմանք սղոցվեցան, ոմանք խոխովեցան, ոմանք սպանվեցան եւ այլն, վերջը առաքյալը գսե, այս աշխարհը արժանի չէ անոնց։ Եվ իսկապես այս աշխարհը սիրելներ արժանի չէ բարի մարդկանց, որովհետև օրևոր այս աշխարհը կբղձնի եւ մեր աչքում դիմաց։ Այս պարտ Աստծո, որ մեր դույս Աստված է, պարտ Աստծո, որ Աստված մեզի համար երանական կյանք պատրաստած է։ Եվ հստակ կգնա բոլորի սիրելներ։ Աստված թեև գուզե, որ ամեն մարդ բրգվի, եւ գուզե, որ ամեն դալ երկինք պարսնը, հայց ամեն մարդ չէ, որ երկինք ուգել, ամեն մարդ չէ, որ Աստուծո դիմաց պիլարը, նույնիսկ անոնք, որոնք եկեղեցի կաջախ են, ոչ ամեն եկեղեցի հաջախողները Աստուծո ներկայության մի կանքնի, որդեմ բրգությունը սիրելիներ պարզապես այն չէ, որ քրիստոնյա ընտանիքի մեծ ծնարը կնկվեցար և վերջ ուրեմն բրգվեց։ Կտեսնենք, գիրակի օրերը եկեղեցիները ընդհանրապես դատարկ են, իսկ ծննդյան, սատկվան կամ մեծ դոներու ժամանակ եկեղեցին խորներան գրեցվի, ուր են այդ մարդիկը, ինչու չկան։ Եկեղեցին պարզապես ֆոլկլորի դեր է, որպեսզի իրենց հագուստները ցուցադրեն, եկեղեցին պարզապես դարի մեկ անգամ երթալիք վայր է։ Եվ ոչ ավ սիրելիներ եկեղեցվով պաշտոնյաները, գրոնավորները, ամենքը պիտի մտնեն Աստծո երկինքը, ամեն մեկս, սկսյալ ինձ մեր, մենք մեզ կտնեն, թե ովքեր պիտի մտնեն երկինքը։ Եվ ահավասիկ Դավիթ Մարգարեն այս 24 ծամոսի մեջ գսե, թե ովքեր պիտի մտնեն։ Այսօր մենք պիտի սերնենք կարևոր հատվածը, ոդն լվայի հատվածը։ Եվ պիտի տեսնենք, որ Հիսուս նույնիսկ ութային ոտքը պիտի լվա։ Ութային ոտքը, այդ ութա տրախտ մտավ, երկինք մտավ, ոչ դժվարը, դժողքի մեջ կորսվեցավ։ Հիսուսի ամենը ոտի խումբի մաս կգազվեր ութա։ 12 հոգինոց խումբի մաս կգազվեր։ Վայելած էր Հիսուսի մտերմությունը, ներկայությունը, հրաշքները տեսած են,
Երեք տարվա ծառայության կյանք Հիսուսին։ Այս շփոթաբար արժանի չեղավ Աստծո արքայությունը։ Անորոշ արսիներ զգուշը։ Զգուշը։ Եմ մենք մեզ կդենք, որպեսի անգարջ չկա, որ հավգնական կյանքը կորսեցնեն։ Պողոս Արաքյալը Ռոմացիներ նամակի մեջ կսե, ամբոր կգարձե, որ անշարժ է, թող զգուշը լա, որ չխաղթի, չինա։ Գարտանք միասին 24-րդ ծաղմոսը, Աստված փառավոր տակավորը, Դավիթի ժողովածուին։ Տիրոջն է երկիրը, իր ամբողջ գյուտյան, աշխարը իր բնակիչներով, որովհետև ինք անոր հիմերը դրավ ծովերու վրա, օվկիանոսներու վրա աստավել ցայն։ Ով արժանի է տիրոջները ելնելու, ով կրնա անոր սուրբ տաճարի մեջ գանքնի, ան, որ մաքուր է իր գործերով ու մտածումներով, ան, որ սդության անցնադուր չեղավ, և մեկության երդում ճրավ։ Այնիսին դիրոչմե որդություն պիտի եստանան, արտարություն պիտի կտնեն զինք բրգով աստուցնեն։ Այսպես կն աստվածավաշտը, որ գուզեք ու ներգայությանը տկան, ով տում աստված մեր այրը։ Հացեք ծեր որպեսի ներս մտնե պարավոր տակավորը, ով է այս պարավոր տակավորը, դերը զոր և ամբարդելի, դերը բատերազների մեջ անխորդակելի։ Հացեք ձեր մեղգերը ով տարբասներ, ով պացվին հակները կի անդրները, որպեսի ներս մտնե պարած տակավորը, ով է այս պարած տակավորը, ամենակալ դերը ինքն է հարավոր տակավորը։ Ծանոթ է ծտեսիսին են էլ այս դողերը, այս դողերը ամեն գիրակի մադրակի ընտացքին և որ սարգավակը սվի է գպրնե, խորանքը դվեն գպարս խծնե և գպերը կանային կիմած, կանան պուրվարներով այս է գսե։ Ով է սա տակավոր պարած, դեր հզոր զողությանի ով դեր դարով պատրացնի։ Ես սարգավակը գսե, համպարձեք ես իշխան բստունը սերիվ է, համպարձին թուն կապիտենից և մնձ է տակավոր պանց։ Քրիստոս տակավորն է սիմել է, որ խորանի վրա կանջի։ Անոր համար որ կան աստուծո տան մեջ սրկության ու լրջության պետք է կանջի։ Կատարյան լրջության, որոնց համար մեր մեղկերում։ Ես մեղավոր մի ուղտավոր։ Երջանկայի շատակ ներսես Բագլոսյան արքեպիսկոպոս եկրածի այս երկը։ Ես մեղավոր մի անցավոր հազար անգամ ապաշխարով, սակայն երբեք չարտարացով, ես մեղավոր մի ուղտավոր։ Եգեք սիրել էր խոստովանինք մեր մեղքերը, որդև դերը գսել, եթե մեղքերը չի խոստովանիս, թուն հետս աշին չես ունեք։ Երկենք միասին։ Ես մեղավոր ու անցավոր հազար Yes, may God.
հյուր ենք, ճամփորդներ ենք, մանկուտ ենք, եթե այս սաղատքով ապրինք ու կանենք մեր աչքերը ուղած դեպի մեր Տիրոջ, այդ ժամանակ հուսախաբ չեն գնա։ Հուսախաբ դիտան այն մարդիկը, որոնք ամբողջ հոգիով, սրտով, էությամբ այս աշխարհին կապված են, որովհետև այս աշխարհը պետք է անցնի այս Աստուծո կամքը կատարելու ամենյան միամ։ Հիմա քեզի ու կամ, ինչպես երտանք Տիրոջ մեր մեղքերով, սիրելներ, միակ բանը, որ Աստված մեզի չէ տված, մեղքերն է։ Ինչ որ ունինք մեր կյանքի մեջ, ինչ որ ունինք, ինչ որ պիտի ունենալ, բոլոր Աստուծո մեջն է, բոլոր բարի բարգեւները, միակ բանը, որ Աստված մեզի չէ տված, մերն է, մերն է, մեր մեղքերն է։ Ադրամար դերը գսել, ես այ մարգարեի ներկով առաջին գլխու 18-ը 10-ին համարվում է։ Եկեք վիճակալու։ Եթե ձեր մեղքերը գրգնակի տաբլ են, գրգնակի գարդիր են, այսին շատ աղտոտած են, ինձի տերեք, ինձի եկեք, և ես սպիտակ կհարցնեմ ուսումին ու համար։ Այսքան ողորմած է Աստված, ողորմած է, որ կսպասեմ, որ մենք դառնանք իրեն, կսպասեմ, որ մենք իրեն բերենք, իր ոտքերուն առջե բերենք մեր մեղքերը, և ասենք դեր, աղտոտ եմ ես, մաքրեսիս, մեղավոր եմ ես դեր, ներե մեղքերս։ Եվ ինչ կկարծեք, Հիսուս պիտի հանդիմանե մեզին, այլ ինչպես որ բորնի կնոջսավ, քնա, նոր եմ մեղքերը չգործես։ Եկեք երբեք միասին, մեղքերով ստեր, ահա քեզ իմ կամքը։ Thank you.
գիրոս սիրելը գրնակիչ կվերջ ուշը դա սկավես որովհետև աշխարհը գտնենք որ դեպի ուր գերտա եւ ժամանակը գկարչնա ժամանակը գկարչնա մենք այսօր ավելի մոտ ենք Քրիստոս երկրորդ կառուցին քան 2000 տարիներ առաջ հաջորդ եւ վերջին երկը շարական է Սուրբ Ներսես շնորհալի այրապետը գնաց այս շարականը այդ պենքի մի գարկով կրված է եւ ավակ հինգշաբթի գիշերային խաբարման ժամանակ է որ երկնի ընդհանրապես գպատմի թե ինչպես վերջին ընթրիքի ժամանակ դեր Իսուս Քրիստոս ղենչակը առավ աշակերտներում ոտքերում դիմաց խոնարեցավ անոնց ոտքերը լվաց Պետրոսը ընդդիմացավ լսավ որ անկարելի է որ ունի ոտքերս լված եւ Իսուս հացադրեց, որ եթե ոտքերը չլվամ, դու իմ հետս բաժին չես ունենա։ Այսօր այդ մասին է որ մենք ասել։ Անորոշ այս շարականին առաջին երեք գուները այսօր մենք երբեք չգնել։ Այսօր անջար, վստահ եմ որ շատերը լսած են, հետևեցեք ինձ։ Այսօր անջար, բոլորանում որոնք վշտապես ներկայ են, բոլորանում որոնք
նոր եկան, կամ նոր վերադարձան, կամ բոլոր անոնք որոնք համացածի ճամբով աշխարհի չորս կողմեր Աստծո այս խոսքերը կընտրեն և գործադրեն ողջույն բոլորին։ Շատ լավ, մենք կսերդենք Հովհաննու ավետարանը։ Անցնող 70 սերդողությունների ընթացքում սերդեցինք 12 գլուխներ։ Սերդեցինք 12 գլուխների մեջ Հիսուսի աստվածությունը, Հիսուսի աշխարհքալը, քալուն նպատակը, ինչ էր քալուն նպատակը, արդյունքը բերել, Հիսուսի կատարած հրաշքները, Հիսուսի պատկանները, դեսանք թե ինչպես դժվարտաբար Հիսուս եկավ իր իսկ ստեղծած աշխարհը, բայց իր իսկ ստեղծած մարդիկը զինք չընդունեցին։ Երևականցենք սիրելիներ, որ Հիսուս Աստուծո որդին դասնյակ հազարավոր հրաշքներ կատարեց հրեաներուն մեջ, անթիվ բժշկություններ կատարեց, մարդոց խոսեցավ, այցելեց, և դժբախտաբար մնացին հրեաները անհավատ։ Այսօր սիրելիներ, Քրիստոսի նույն սուրբ ավետարանը, հարի լուրը, Բերգության բարի լուրը աշխարհում մեկ կտարածվի։ Եվ դժվարտաբար մարդիկ դագաղին կմնան անհավատ։ Պիտի տեսնեն 13-րդ գլուխ այսօր կսկսին, պիտի տեսնեն, որ այս գլուխերը սկսյա Հիսուս իր աշակերտներուն հետ իրացնի։ 12 գլուխները Հովհաննու Հիսուսի 3 տարվա գործնեության ամբողջն է, ամբողջ, շատ խիտ ամբողջ։ Հիմա 13-րդ գլուխը մինչև 17-րդ գլուխ վերնադան մեջ Հիսուս վերջին ընթրիքը կկատարի, Հիսուս աշակերտներու ոտքերը կտվա և կխոսի աշակերտներուն, իր վերջին պատկանները կփոխանցե Աստուծո սիրույն և ճշմարտության մասին, անոնց շեշտելով, որ Սուրբ Հոգին շուտով իրենց վրա պիտի կարի, ուզորացնեցնել, սորվեցնել և հիշեցնել այն բոլոր բաների մասին, որ Հիսուս խոսած էր 3 տարիների ընթացքում։ Եվ որ ավետարանը կարդանք, 3 գլխավոր մեծ հաշիվներ կան, որոնք կոչվին քարոզներ։ Առաջինը Լեռան քարոզն է, Մատթեոսի ավետարանի 5-ին 7 գլուխներ։ Երկրորդը Քեցսեմանիի քարոզն է, Մատթեոսի ավետարանի 24 և 25 գլուխներում մեջ, երբ Հիսուս կխոսի աշխարհի վաղճանի մասին, առաջնի մեջ Հիսուս կխոսի ապաշխարության և արդար կյանքի մասին, իսկ երրորդը վերնադան կարոզն է, որ մենք այսօր պիտի սկսինք, երբ Հիսուս վերնադան մեջ իր աշակերտներուն ճշմարտություններ պիտի փոխանցի։ Սիրելիներ, առաջին այս 13-րդ գլխու առաջին հատվածի մեջ շատ ցնցող և անսովոր դեպքիմը պիտի հանդիպին, Վոդելվային։ Մենք այնքան գարտացել ենք ամեն տարի, այնքան եկեղեցներու մեջ տեսած ենք Վոդելվայի առողջությունը ինչպես կլա, որ մեզի համար գրեթե սովորական դարձած է։ Բայց կխնդրեմ սիրելիներ, դուք ձեզ դարեք հիմա 2000 տարիներ առաջ վերնադան մեջ, երևակայեցեք, որ մենք ամենքս Հիսուսի հետ ենք, մեր Տերու Աստվածը, մեր Մրգիչը, և հանկարծ Հիսուս որպես Տեր և Մրգիչ ընթրիքի սեղանեն ոտքի գնել է, և աշակերտներուն ոտքերը գնել, և մեր ոտքերը գնել։ Գսկակ ցնցիչ այս արտասովոր վիճակը, դերը
ծառ ու մարդոց մեղավոր մարդոց ոտքեր լվաց։ Անորոման երբ ավիդարանը գկարտանք սիրելներ, միան թութակնման մի կարտակ վերջավորդյան սեկես 50 անգամ ավիդարանը գարտացած է բաբրիս։ Ավիդարանը երբ գկարտանք սիրելներ սրբության, ավատքով, երկյուղացության պետք է գարտանք։ Գարտանք խորհրդացեն, գարտանք եւ մենք ապրինք, գարտանք եւ մենք ներգալնանք։ Քյուրինես էլ Հիսուս խաչը բարձրացավ։ Այդ Քրիստոսի խաչը բարձրանալու մեջ հսկա խորհուրդներ կան։ Հսկա ծավ կա, իմ մեղքս կա, քու մեղքդ կա, բոլորիս մեղքը կա։ Թյուրին չեղավ Հիսուսի համար սիրելներ, խաչը առնել Գողգոթա բարձրանալ։ Հիսուս Գեթսեմանի պարտեզի մեջ դարաբեցավ, լացավ, քրտինքը արյունի վերածվեցավ, մեջը չորցավ ջուրը, անոր համար արյունը սկսավ տուր շայտքին։ Ամեն մեկ քայլափոխը, որ հիմա այսօր մենք դեպի սկսենք սիրելներ, շատ լուրջ խորհրդածության առարկա պետք է դարձնենք, անոր համար թանկան կընտանամ, գալինի էր սիրելիներ ամեն մեկ գլուխը, մեկ սերդողությամբ ավարտել, բայց թանկան կընտանամ, որտև գուզեմ, որ ամենքս Հիսուսին հետ կայլենք, քայլենք անտարդությամբ, մտածենք, որ ուգի հետևինք, որտև Հիսուսը սա, եթե գուզես աշակերտ դնալ ինձի, սկիզբեն հաշի վրա, ինձի հետևին կնշանակի խաչի ճամփա։ Այսօր շատ մարդիկ ասեն, որ շատ հետևեցանք Հիսուսի, բան մջրամ, որովհետև չի հետևեցանք։ Ով որ հետևի, գիտե որ Հիսուսի ճամփան միշտ խաչի ճամփա է, միշտ արաբանքի ճամփա է, եւ սակայն հաստատ ու փարքի ճամփա է։ Այդպես կխոսինանում, որոնք թերահավատեն։ Անոնք, որոնք միայն Հիսուսի կմոտենան օգնվելու համար, եւ ոչ թե ծառայելու համար։ Եկեք սիրելներ, մենք ալ տիրոջ քայլերուն հետևինք։ Պետրոս Առաքյալը գսեր առաջին Պետրոսի նամակի երկրորդ գլխու 21-րդ համարի մեջ իր հետքերով կալենք։ Ինչ կնշանակի իր հետքերով կանենք, երևակայեցեք սիրելներ, որ հայքինգ կգերենք, անձրևոտ օր է։ Ով կգալի առջևեն, առաջնորդը։ Եվ ինչ կսե հետևիններում, ոտքս ուր որ տնեմ, դուք ագոր վրա տնեք, որտև այն փոխած դեղս ապահով դեղ է։ Եթե մեկը ասե, չէ, ես գիտեմ ճամփան ուզած, իսպես կլեմ, հանգած կլսես, որ գսայի և գինա, գգորսվի։ Ամենեն ապահովը, և որ ոտքը կտնես, առաջնորդի ոտքերում վրա, հետքերում վրա, անոր համար է, որ Պետրոս Առաքյալը գսե, իր հետքերում վրա են կալենք։ Հիսուս սիրելներ, այս աշխարհ եկավ, որպեսզի իր հետքերը ծկեն։ Եվ մենք իր հետքերում վրա ենք կալենք։ Եվ իր հետքերը հստակ են։ Այդ հետքերն են, որ մեզ գտանեն դեպի ավդերականության։ Անցնենք սերդողության։ Հովանու 13-րդ գլուխը, այսօր Աստուծո կամքով պիտի սերդենք առաջին 11 ավարտերը։ Շատ խորունգ է և շատ հետաքրքրական բացատրություններ պիտի փորձեմ Աստուծո Սուրբ Հոգին առաջնորդությամբ ձեզի փոխանցել։ Շատ լավ, առաջին համար, Զադիկի տոնին, նախորիակին, Հիսուս գիտնալով, թե հասած է ժամը, եւ այս աշխարհեն իր հորոգով պիտի երթա, սիրեց անոնք, որոնք այս աշխարհի մեջ իրեն հետևորդ էին եւ ծայր աստիճան սիրեց։ Զադիկ հարացի բասեք, Passover, Passover, այսինքն անստին, Զադիկ բառը հայերենի մեջ ունի զատել բառը։ Գիտեք, որ հրեաներուն համար ամենեն կարևոր տոնն է անցյալի, ինչպես որ այսօր մեզ քրիստոնյաներուս համար անշուշտ նոր իմաստով։ Նախ բացատրեմ հրեաներուն համար, հրեաներ ըստու գերի էին Եգիպտոսի մեջ, և Աստված Մոսեսը գրկեց Փարավոնի մոտ, որպեսի
հարավորինսե արծագին ժողովրդես որ զիս ազատ գեբո գեբո պաշտեն հարավորը համարեցավ սիրտը գարծածուց աստված դասը բատուասներ վերան եգիպտոսի վրա թակավորը մդիկջրա վերջին բատուասի ինչը աստված ըսավ մոսես մարգարեին բոլոր հրեա ժողովրդինսե քարմուկը մորտեն անարատ քարմուկ մեկ տարեկան չանցած անոր արունը կսե տրանտիկներու վրա Turin tratiklerini bırak. Boru ne var ki işe? Sadaki çivi dansı diye bir değil, sadgetsin esmanne, yekitatsi, amen amcani, zavak, anasun, getan, inç morga. O vor, havadats Moses Kaliskoski, yevayt karnugin arunu kısets turenu bırak, bolorlar bürgübetsen. İskanon vorom çağladatsin, dışvaktabar anons antranik zavakları, maatsan. Եվ աստված իր զորավոր հաթով ծերքով Եգիպտոսից դուրս անեց Եգիպտոսի գերուտենեն հրեա ժողովուրդը հետևաբար pass over of Սադակիչը անցավ հրեա դներու վրայեն չսպանեց զավեց աստվածանոք եւ նաեւ Սադիկը հրեա դներու համար խորտանշե գարնիր ծովեր անոնց անցկը եւ որ Մոսես գարնիր ծովը բացավ աստուծո օրամանով գավազանը զարկավ եւ անցան Հաս կոմարեն անցան ադոր մեջ են ու պրգվեցան։ Հիմա քրիստոնական մեր կյանքի մեջ Հիսուս ինքն է մեր ինչը քարդուկը, աստուծո քարդուկն է, չէ՞։ Հովհաննես Ավետարանիչ իր առաջին նամակի առաջին գլխու 29-րդ համարի մեջ Հովհաննես Մգրտիչի մերնով գսե ասիգարի է աստուծո քարդուկը, որ աշխարհ եկավ մարդոց մեղքերը վերցնել։ Հիսուս մեր Սադիկն է գսել Պողոս Արաքյան, որովհետև Հիսուս մեզ զատեց, ինչեն, մեղքեն, սատանայի կերուտենեն դուրս բերավ, մեղքի ստրկութենեն մեզ ազատեց, անոր համար է, որ մենք երբ որ Սադիկը գտնենք, գտնենք ինչը, Քրիստոսի մահը եւ հառությունը, որ մեզ իր մահով Քրիստոս իր արունով ծածկեց մեզ ու մեզ ազատեց մեղքի կերուտենեն։ Ավասի այս է Սադիկը։ Շատա հիմա շարնագեմ իսկ դսե Հիսուս գիտնալով թե հասած է ժամը։ Մանավանդ Հովհաննու Ավետարանի մեջ եւ նաեւ Լույս Ավետարաններու մեջ, բայց մանավանդ Հովհաննու Ավետարանի մեջ միշտ խոսվի ժամվա մասին։ Հիշեցեք, երբ որ Գանայի հարսանիքի ընթացքին էր, մայրիկ աստվածածին մոտեցավ Հիսուսին եւ ասա որ քինի չունին, համարես, որդիակս, ինչ ասավ Հիսուս, ժամանակը ստեր ասած չէ, ապրի։ Գամ քանի անգամ բռնաները փորձեցին Հիսուսը սպանել, չէ՞, քարգոցի հետ սպանել, գրծանը սպանել, ոչ, ինչու՞, որովհետև դակավի ժամանակը ասած չէ։ Իսկ աստեղ իմանացիք Հիսուս ինչ կսե, այստեղ Հովհաննես Ավետարանը ինչ կսե, Հիսուս գիտնալով թե ասած է ժամը, ինչի ժամի մասին է խոսքը, աստվածային ժամանակի մասին։ Հիսուս աշխարհ եկավ, աստուծո գոմեր կրկվեցավ, հետևաբար Հիսուս աստվածային ժամանակով կընտանա։ Աստվածային ժամանակով։ Եվ Հիսուս սիրելիներ եկավ, որպեսզի աստուծո գծած ժամանակին, աստուծո աստծած ժամանակին զոհվեր մեր մեղքերուն համար, հարավորվեր։ Եվ ավասիկ հիմա Հիսուսի մահվան ժամանակը հասավ։ Հրեաները որքան փորձեցին Հիսուսը սպանել, չհաջողեցան։ Ինչու՞, որովհետև Աստված իր որդի մահվան համար հատուկ ժամ որոշացել։ Եվ երբ մտել առ այդ հատուկ ժամը, զատկվան ժամանակ։ Ինչու՞ զատկվան ժամանակ, որովհետև Աստված ուզեց ցույց տալ հրեաներու, որ այլևս իրենց քարմուկները իմաստ չունեին, իրենց մորտած քարմուկները այլևս իրեն չէին բրգել։ Միակ քարմուկ մը գավոր պիտի բրգե աշխարը, մեղքեն, սատանայի գերուտենեն, եւ այդ քարմուկը աստուծո որդին է, քարմ աստուծո։ Ստագե, անոն համար է, որ աստված ուզեց, որ Հիսուս իր որդին զատկվան շրջանին զոհվեր, խաչվեր, իր արյունը տապեր, քարդուկներու փոխարեն, եւ անոր համար է նաեւ սիրելներ, որ 70 թվականի մեջ, երբ որ Երուսաղեմի դաջարը քանդվեցավ,
70 թվականին մինչև այսօր հрьяները ոչխար չեն մորտած իրենց մեղքին համար։ Ինչու՞։ Որտե՞ղ դաճար չունին եւ պետք է որ դաճարի մեջ մորտեին։ Իրեն չեն հասկնան, որ դաճարն ալ քարդուկն ալ աշխարհ եկավ, եւ դաճարն ու քարդուկը ուրիշ մեկը չէ, թե ոչ Հիսուս Քրիստոս։ Դեսեք որքան խորունգ է սիրել։ Աբրահամ գսե հասավ Հիսուսի ժամանակը, Հիսուս գիտեր որ իր ժամանակը հասա։ Հիսուս սիրելներ անակնկալի չկա, որ ասել ոմար հայր ինձ ինչ է իր։ Հիսուս Աստուծո որդի, Աստված է, հետևաբար ինչ որ հայրը գիտե, ինքը էլ գիտե, հավասար է որովհետև նույն միտքը ունին, եւ Հիսուս ոչ թե աշխարհ կանեն վերջ մտածեց զոհվել մեզի համար, նույնիսկ դեր, լավ լսեցեք, նույնիսկ դեր դիեզերքը, ոչ թե այս աշխարհը, դիեզերքը, յունիվերսը չստեղծված, Աստված իր որդին եւ Սուրբ Օգին հետ նստեցավ ու որոշեց, որ ժամանակներու ավարտին Հիսուս աշխարհ պիտի գա մեր փրկության համար, պիտի մեր դեր։ Տերս սկսեմ։ Եվ իշեցեք, երբ որ Հիսուս ծնավ, մոգերը Հիսուսի ինչ նվեր բերին։ Խուն, ոսկի, երրորդը ինչ է։ Զմուրս, ինչ է զմուրսը։ Մերեններուն վրա կսեին։ Երևա գայցեք, հեռու որ նա մեկը զավակ ունենա և իրեն թակաղ տանինք։ Թակաղ տանինք նվեր բզդիկին համար։ Մոգերը Հիսուսին համար զմուրս մերին։ Ցույց տալու համար, որ այս մանուկը մեծնալու մեր չաղի ինչ մի դելա։ Պիտի մեր դեր, մեր բրկության համար։ Դեսեք սիրելներ, խորուրդը, խորուրդ խորին, ըսկիսպեն Աստված մեր բրկության համար ծրակիր մշակացել։ Եվ ոչ թե երբ որ Ադամ ու Եվան մեղանչեցին, Աստված զուրկերը ծեծեց, վայ, վայ, հիմա ինչ մի դելեմ ես։ Աստված ամեն ինչ գիտե, ամենակետ է։ Եվ Հիսուս, քանի որ Աստծո որդի Աստված է, գիտեր, որ իր ժամանակը հասավ։ Եվ ինչի ժամանակ հասավ, նայեցեք շարունակել։ Հիսուս գիտնալով թե հասած ժամանակը, երբ այս աշխարհեն իր հորը քո պիտի երթա։ Հիսուս գիտեր, որ ինքը այս աշխարհ եկավ, հորուն գոմե, հորը գոմե, եւ գիտեր, որ ուր պիտի երթա։ Հորը պիտի երթա։ Հստակ է, ովանու ավետարանի մեջ սիրելիներ, երրորդ գլխու մեջը, նայցեք Հիսուս ինքը ասավ, երրորդ գլխու 13-րդ համարի մեջ, գգարտամ, ոչ ոք երկինք է լավ, բացի մարդու որդի է, որ երկինք են իջավ և երկինքի մեջ է։ Մեկը չի է լած երկինք, երկինք այսին Աստուծո ուղադյուր որ կարն է, բացի գսե միացնել, որ իջավ, և միացնել, որ ելավ, որև ինք Աստված է, երբ ինքը մեր բոլորին դիմաց մի դիպացվի Քրիստոս երկրորդ կարոստին։ Ուրեմն սիրելներ, հիմա Հիսուս կսե, գիտա, որ ինք իր հորը, իր հորը քո պիտի երթա։ Եվ որքան ուրախություն է սիրելներ, որ ամեն կսալ, և որ գամադակ ճշմարտավես Քրիստոսի, իր հորը քո պիտի երթա։ Հորը քո պիտի երթա, երբ։ Այստեղ ուզեմ նաև ուրիշ հարիմը մասի խոսել, աշխարհ մայր։ Գսե, երբ այս աշխարհը իր հորը քո պիտի երթա, ինչ կնշանակե աշխարհ։ Պետք է սիրել աշխարհը սիրելիներ, հարցում ձեզի, շատ տրիկի հարցում է, պետք է սիրել աշխարհը, դեսնեմ ձեզի, զուղագը ծկեմ գա ոչ, այն գա ոչ, լավ, ապրի, բայց ոչ, ուրեմն, հետևյալը, Հովանու ավետարանի երրորդ գլխու 16-րդ համարի ինչ կսե, Աստված այնքան սիրեց աշխարհը, որ մինչև իսկ իր միածին որդին ըրգեց։ Շատ լավ, աշխարհը սիրեց, այդ ինչ կնշանակի աշխարհ։ Մարդկությունը սիրեց, իր ստեղծագործությունը սիրեց։ Ձնաթոց կրկի առաջին գլխու մեջ, ամեն մեկը ստեղծագործությունների մեջ ինչ կշեշտվի, և Աստված տեսավ, որ բարի է։
Ըստ եւ ուրեմն աշխարհը այս իմաստով գնշանակել է ըստենցակողությունը, մարդկությունը։ Այն մենք որպես Աստուծո ծավակներ պետք է սիրենք աշխարհը, այսինքն ըստենցակողությունը եւ իրար մարդկությունը։ Բայց մյուս կողմը սուկերտի մեջ նաեւ աշխարհ բառը ուրիշ իմաստ ունի։ Գնշանակել է աշխարհային հաճույքները, աշխարհային կյանքը, բղծությունը։ Պետք է այն աշխարհը սիրել, ոչ ապիկոն է, որ ոչ մի լսեք։ Հստակ է, Հովհաննու ավետարանի մեջ գրկարտամ ձեզ օրինակ, երկրորդ գլխում, նայցեք ինչ կսե Հովհաննես ավետարանիչ, երկրորդ գլխում, նախ գրկարտամ 15-րդ ամառը, գսե առաքյալը, մի սիրեք աշխարհը, ոչ ան աշխարհային հատուկ ոևէ բան, ով որ աշխարհը կսիրե, հոր Աստուծո հանդեպ սեր չունի իր մեջ։ Հստակ է տարբերությունը ինչ է։ Մեկը դա աշխարհը սիրել կնշանակի Աստուծո ստեղծագործությունը սիրել եւ մարդկությունը սիրել։ Մեկը դա աշխարհը սիրել կնշանակի աշխարհային հաճույքները, մեղքերը սիրել։ Ինչ որ այսօր դժվարաբար շատ մարդիկ կան, որոնք աշխարհը կսիրեն։ Եվ ոչ թե աշխարհի ստեղծիչը կսիրեն։ Եվ 17-րդ ամառի մեջ նայեցեք ինչ կսե Հովհաննես Առաքյալը։ Գիտեք սակայն աշխարհն կանցնի աշխարհային ցանկություններն ալ, բայց Աստուծո կամքը կատարողը ինք հավիտյանում։ Հստակ է, շատ լավ։ Հետևաբար մենք ցեզի հարցավոր ինչպես կգտնվա, որ աշխարհը, Աստված աշխարհը սիրեց, բայց Հովհաննես Առաքյալը գսի աշխարհը մի սիրեք, հիմա այլևս գիտեք, մեկ ադը ստեղծագործության եւ մարդկության մասին է, մյուսը աշխարհային ցանկություններում, գիրքերում, դեսակ-դեսակ մեղքերում մասին է։ Շատ լավ, հիմա անցնեմ այս նույն համարին սլերիներ վերջի մասին, նայցեք ինչ կսեր, այս դողը ասվածաշունչն է, այս դողը ավետարանն է, ավետարան ինչ կնշարակ է, ավետիս հարելու, նայցեք ինչ կսեր, ուրեմն Հիսուս գիտնալով թե հասած է ժամը, երբ այս աշխարհը իր հորը կողմի դերտա, սիրեց անոնք, որոնք այս աշխարհի մեջ իրեն հետևորդ էին, եւ ծայր աստիճան սիրեց զանոնք։ Ամբողջ մարմինս փշակավեցավ սիրելներ։ Հիսուսի սերը մարդուց նկատմամբ։ Քիչ առաջ Ադրամարսի Հովհաննես 3:16 ամառ, Աստված այնքան սիրեց աշխարհը, որ մինչև իսկ իր միածին որդին տվավ։ Հիսուս այնքան սիրեց մեզ, որ մինչև իսկ իր կյանքը տվավ։ Նայեցեք սիրելները, սիրեց սկսել անոնք, որոնք իրեն հետևորդ էին։ Հիսուս եկավ բոլորին համար, բայց ճշմարտը բան, որտեղ շատեր մերժեցին զին, Հիսուս ար սիրելներ սիրեց իրենները, սիրեց իրեն հետևորդները, եւ ոչ թե բար սիրով սիրեց, ծայր աստիճան սիրեց։ Ուր կտեսնենք Հիսուսի ծայր աստիճան սերը, հիմա պիտի տեսնենք, որ ինչպես ինք որպես վրգիչ, արարիչ, ուսուցիչ, խոնարհեցավ աշակերտներում ոտքերը լվավ, Սարայի կերպարակով, այդքան մեծագույն սերն է, իսկ ամենամեծ սերը ի՞նչն է, որ Հիսուս խաչի վրա իր կյանքը տվավ։ Հիսուս ինչ ասավ, պիտի տեսնենք սիրելիներ, Հովհաննու ավետարանի 15-րդ գլխում մեջ, Հիսուս ասավ 13-րդ ամառ, մեծագույն սերը այն սերն է, որով մարդ ինքզին կսոհե իր բարեկամներու համար, դուք իմ բարեկամներս եք։ Դեսեք սիրելիներ, Հիսուս կսե մեծագույն սերը այն սերն է, որ մենք ինքզին կսոհե իր բարեկամներու համար, եւ կսե դուք իմ բարեկամներս եք։ Այս կան մեծ սեր ունի Հիսուս բոլորից նկատմամբ։ Եվ միշտ ընտանիքներու մեջը հարց կլա։ Եվ որ մեծը ասակ են այլևս դեր երբիկին, կարյան կամ արդուծած է լսած է մայրիկ, դու սիրեցիր հայրիկը, չէ հայրիկը կես սիրեց, չէ նղաս հայրիկ ետևես ինկա, մինչև ինձի առավ, կնտեսնաս, հայրիկն առական չծանի եմ, որ ալիկա գլսե բայց, գսե որ չէ ավտաս այր մարդեմ ինք ետևես ինկա, հարիներ ետևես ինկա, որ ես սիրեն արդեմ։ Սիրելներ, եմ որ Հիսուսին հարցնենք, որ Հիսուս
ով սիրեց ավելի առաջ, ես քեզ չեմ ուն ինձ, Հիսուս մեկը դուր գսել, ես քեզ սիրեցի։ Եվ առաջին Հովաննու նամակի 4-րդ գլխում 10-րդ համարը նայեցեք ինչ գսել։ Այս է ահա ճշմարիտ սերը, ոչ թե մենք սիրեցինք Աստված, այլ Աստված ինքն սիրեց մեզ և իր որդին գրկեց մեր մեղքերը իբրև քամով զոհ։ Տեսեք Աստծո սերը, տեսեք Քրիստոսի սիրո մեծությունը սիրելիներ։ Եվ այսօր գմտածեի, քանի անգամ հուզվեցա իմ առանցի խորտածության ընթացքին, տիրոջսի դեմ որքան սիրեցիր ձիս անարժանս, բիղձս, մեղավորս, որքան սիրեցին մեղավոր մարդկությունը, ինչ է սիրեցին մեր դեր, ինչ է սիրեցին մեր։ Եվ որ Հիսուս աշխարհ եկավ, աշխարհը հետանոսություն է, մեղքերով լեցուն, բորոքությամբ, շնությամբ, աղտոտությամբ, փողությամբ, ավազակությամբ, սպանությամբ, ինչ է սիրեց Աստված մեր։ Կարելի չէ սիրել իրեն մտքով, հարցադրելու հասկանալ Աստուծո ունեցած օրուքսերը մեր նկատմամբ, ամեն մեկս գաղաչեմ ձեզ, ամեն մեկ յուրաքանչյուրս մտածեք, մեր կյանքի մասին մտածեք, մենք ասենք բզդին, եթե նա ինք մեր կյանքը, այնքան ամճնալիք բաներ ունիք մեր յետին, այնքան ամճնալիք բաներ ունիք, և հակառակ այդ բոլոր մեր մեղքերով Աստված սիրեց մեզ, ու կսիրե մեզ։ Այս սերը սկսելին է անբացատրելի սերը, անբացատրելի։ Այս սիրո սկսելին է մարմնացում է խաչը, ինչպես որ երբ մանուկի մը գսես, ինձի որքան կսիրես, եթե այդ մանուկ ես շատ կսիրե ինչ կնե, ցերկերը կպանա, այս կան կսիրե, հարցնենք խաչյալին, դե Հիսուս ինձ ինչ ապ կսիրես։ Եվ Հիսուսի ձեռքերը բաց են խաչի վրա, Հիսուս խաչի վրա այն անգամ չանիծեց, ներեց, սեր տվավ։ Եվ ադուրաման է, որ Պողոս Արաքյար սիրելին է Հիսուսի այս խորունգ սիրույն դիմացը, նայցեք ինչ խորունգ խոսք մասա, ուզեմ, որ արձնակրենք այս խոսքը և ամեն անգամ, որ մարդիկ հաճախ երբեմն գսեն, որ Աստված ինձ ինչի սիրե, այդպիսի բան չկա, նայցեք Աստված ինչ կսե, Պողոս Արաքյար ինչ կսե Հիսուսի մասին։ Եփեսացիներու նամակ Էֆեսիոս 3-րդ գլուխ, պիտի կարդամ սիրելիներ ձեզի 17-ին մինչև 19 համարները, տեսեք ինչ կսե Պողոս Արաքյար, գաղութեմ, որ սիրո մեջ արմատանակ և հաստատուն հիմեր ունենակ, սիրո մեջ արմատն է դեկտսել, որպեսի գարենակ հասկնալ Աստուծո բոլոր ընտրյալներուն հետ միասին, Քրիստոսի սիրույն ամբողջական դարորությունը իր լայնությամբ, երկարությամբ, իր բարձրությամբ և խորությամբ, այո, որպեսի ճանչնակ Քրիստոսի սերը, որ ոյև է միտքի հասողութենեն վեր կմնա, որպեսի լեցվի Աստուծո ամբողջական լինությամբ։ Դուզեր, որ գսե այնքան սիրո մեջ արմատանակ, որը սկսիք հասկնալ Հիսուսի սիրույն դարողությունը, մեծությունը, լայնությունը, խորությունը, երկարությունը, այնքան մեծ է Հիսուսի սերը սիրել է, որ չի բացատրվել, ադրամար Արաքյալը գսե, ոյև է միտքի հասողութենեն վեր է Քրիստոսի սերը։ Մենք իրարուկը սիրենք միշտ պայմանագանց է, որ եթե ինձի սիրես, եսա կեզի կսիրեմ, եթե օգնվիմ կեզ մեկը սիրեմ կեզի։ Հիսուսի ունեցած սերը մարդոս նկատմամբ անպայմանագան է, unconditional, անպայմանագան է, այդքան մեծ է Քրիստոսի սերը մեր նկատմամբ։ Շատ լավ, անցնիմ հաջորդ երկրորդ համարի սերդողության։ Երբ Հիսուս և իր աշակերտները ընդրիկն էին, Սատանան արդեն Իսկարիոտացի Սիմոնի որդիին մուտայի մտքի մեջ դրած էր Հիսուսը մատնելու
խորհուրդը։ Վերջին ընթրիքն էր սկսել նա։ Հիսուս իր աշակերտներուն հետ նստած էր վերջին ընթրիքը կատարել։ Վերջին ընթրիքի ժամանակ է, որ Սուրբ Հաղորդության խորհուրդը հաստատվեցավ։ Հովհաննես ավետարանին չի պատմել այդ մասին, նույնիսկ երեք ավետարաններ կպատմեն, որովհետև Հովհաննու ավետարանը սիրելներ կրվեցավ ամենավերջը 90 թվականին։ Եվ հետևաբար Հովհաննես ավետարանին տեսավ, որ Մատթեոս, Մարկոս և Լուկաս ավետարանին ինչ չէին գրած, անոնք գրեցին ինքը։ Օրինակ ոդնդվայի մասին մյուս ավետարանիչները չէին գրած, ինք գրեց։ Բայց վերջին ընթրիքի խորհուրդն է, որ Բուդա և Քրիստոսի մարմին և արյան հաղորդության մասին Հովհաննես ավետարանիչ իր 6-րդ գրքում մեջ կգրել։ Եվ որ Հիսուս կսե, ես եմ երկինքեն իջացածը, ով որ իմ մարմինես չուտ է և իմ արյունես չի խմել, ավիտենական կյանք չունի։ Եվ Հիսուս սիրելները ավասիկ հիմա ընթրիքի պասմած է իր աշակերտներում է։ Ընթրիքի ներկայ է անգոչ հյուրմը, ով էր այդ անգոչ հյուրը, Սատանան։ Սատանան, ուր է Սատանան, նոր է գարտանը։ Հիսուս և իր աշակերտները ընթրիքն էին, Սատանան արդեն Իսկարիոտացի Սիմոնի որդին Հուդայի մտքին մեջ, մտքի մեջն էր Սատանան Հուդային։ Սատանան սիրելներ խորամանկ է, Սատանան բիղծ է, ամեն բանի առած Սատանան կսկսի մարդու մեջ մտքով թափանցել, միտքով, մտածումներու մեջ և գիտության ճամփով։ Այսօր ինչո՞ւ է շատ երիտասարդներ, երբ որ համալսարան դերտան հավատ կգործնի իրենց, որովհետև գիտության ճամփով, մտքի ճամփով Սատանան իրենց ուղեղի մեջ կմտնե և զիրեն Աստուծո ճանապարհին գերացնել, որ Աստված չկա։ Գրուխը ամենակարևոր դերն է մարդու, գիտեք, չէ՞։ Անոր համար է, որ օրինակ ոյեմ եմ եք բան, որ պիտի մարդի կշեն, օտանալ պիտի կշեն, հեծիկ պիտի կշեն, սկեյտ բորդ պիտի կշեն, մոտոր պիտի կշեն, ինչ կտներ այդ կրխում վրա, հեմ հետ, սաղավարդ, ինչու, որպես կրուխը պաշպան է, գսեն եկ որ եկրաշար ժմլա, ամիջապես ինչ է, կրուխը ծացք է, ինչու, ոտև կրուխը ամենի կարևոր դերն է, Սատանան անոր համար ուրգեկը մտնե, մտածումներու մեջ է, գիտության մեջ է։ Եվ ահավասի Մոսե փաստը, Հուդայի մտքին մեջն էր Սատանան, Հուդայի մտքին մեջ, և թրթած էր Հուդային, որ ինչն էր, մատներ Հիսուսը, ինչի համար, ինչի համար Հուդա, Հիսուս ինչ կրած էր կեզի, ով Հուդա, որ դու մատներ Հիսուսը, ինչի համար, գիտեք ինչի համար, որտև Հուդան քող էր, որտև Հուդան ավազակ էր, որտև Հուդան չէր սիրել Հիսուսը, և արին տվավ Սատանային, Հուդան չուներ վահանը պաշտպանվելու համար, և ինչ այդ վահանը, գսե, երբ ես ասել նամակի 6-րդ գլխու 16-րդ համարի մեջ, վահանը, որ մարդ գրնա պաշտպանվին, հավատքն է, հավատք չուներ Հուդան, Հիսուսի խումբի մեջ կմնար, որ մեզ է օգնվել, հիշեցեք, և որ Մարիամը, Լազարոսի քույրը, Հիսուսի ոտքերը յուղով օծեց, հարգացավ Հուդան, որ երեք այլ Հուդահիկանի դրդային ծախսել, բայց ամիջապես Հովհաննես ավետարանիչ կավեցներ, Հուդան այդպես սկսել, որովհետև կանցրանքի մեջ ինգած տրամեն ինք օգտվել։ Ահա սիրելներ, որ հիմա հրյա ղեկավարները խոստացած էին Հուդային ինչ, քեզի 30 դրամ Հուդան, 30 արծաթ, և Հուդան աչքերը բացված էին, միտքը ամեն բարդան այդ 30 արծաթի վրա էին, և գիտեք սիրելներ 30 արծաթ ինչ է, 30 արծաթը ըստուգի ծարամը քնելու կին էր, երանի թե Հուդան միլիոներով ծախեր Հիսուսը, Հիսուսը ծախեց Սարայի կինով, Սարայի կինով, և ավասիկ սիրելներ Սատանան այդպես է, եվ որ մտքին մեջ կմտնե, եթե դու այդ միտքը գարնես, կպայպայես, կշոյես, կմեծնես,
գսկսիս այդ մտքով ապրի, այդ ժամանակ է, որ սատանան մեջը կմտնե, ինչ որ մենք, այս նույնքը 27-րդ համար է, որ սերտելու կանք, պիտի տեսնենք սիրելներ, այնտեղ գսե և սատանան հուտային մեջ մտավ. Նախ մտքին մեջ, հետո անցի մեջ. Եվ այլևս հուտան դարձավ ինչ, գամագադար սատանային, սատանային գամքը կատարով. Մենք ամեն անգամ հայտնելու մեջ ինչ կսենք, եղեցի գանք կո Աստուծով, երբ որ սատանային ցերկին դակնան, երբ որ սատանան մեր ուղեղի մեջ մտնե, մենք այլևս կդադրենք Աստուծո գանքը կատարել և կսկսենք կատարել որ գանքը սատանային գանքը։ Ըստ ուշնանք սիրելներ, որև սատանային մխացող դերը շատ ահավոր են, շատ, շատ։ Ադրաման հավատքի վահանը շատ կարևոր է, որ մենք ունենանք։ Աստված երուբա է, Աստված երուբա է, չար խորհուրդներ են և չար միտքեր են։ Բոլորիս, անորաման, լավ իմացեք, այս ասեմ, որտեղ ասկարաջին ծնեք հարցուցած է, որ երբ որ չար միտքեր մուկան մեզի, ուրեմ մեղքի մեջ գինանք, ոչ, երբ որ չար միտքեր մուկան մեր ցերկը չեն, մեղքի մեջ գինաս այն վարգյանին, երբ այդ չար միտքերը գարնես, գպայպայես, գշոյես, գմեցնես, գսկսիս ուրախանալ այդ չար միտքերով և այդ չար միտքերը հետո ինչ կվերացես, կործի կվերացես, այդ ժամանակ մեղք է, բայց եվ որ չար միտքերը ուկան և ամիջավես գսես, ետիս կնաս սատանան, դեր մակրեն իմ ուղեղս, որ միայն կումասիտ մտացել, այդ ժամանակ չար միտքերը բացարձակ երբով մեղ չեն համար, ստավեր, Սուրբ Հովհան Ոսկեֆերան հայրապետ շատ գեղեցիկ խոսք ունի, գսե, թունդս է, չես կնար արգիլել, որ թրջունները ձարի շուրջ չթարնան, այդ գնաս արգիլել, որ թրջունները ձարի մեջ պույն չշինեն։ Նույն ձևով գսե, Սուրբ հայրապետը, չես կնար սատանան արգիլել, որ շուրջը չդառնա, մտքիդ մեջ չդառնա, բայց գրնաս արգիլել, որ անիկա քո սրտիդ մեջ, հոգիդ մեջ դեղ քույն չտվեր։ Անցնում երրորդ համարի սերդողության։ Հիսուս գիտնալով հանդերձ, որ հայրը ամեն իշխանություն տված էր իրեն, եթե ինք Աստուծո մեջ գացել և Աստուծո գերտա։ Նայեցեք, Հիսուս ամեն ինչ գիտեր, գիտեր ուր գերտացել, գիտեր ուր գերտա։ Բան չկար, որ Հիսուս չեր գիտեր, նույնիսկ մենք 6-րդ գլխում, Հովհանու ավետարան 6-րդ գլխում 70-71 համարներու մեջ, գտեսնենք, որ Հիսուս իր աշակերտներուն կսե, ես չէ, որ ձեզ ընտրեցի, այդ ձեզ մեկը սատանա է, ով էր այդ սատանա, ութան, Հիսուսը սկիզբ էր ասավ, որ ութան սատանա է, առանց անունի, ինք գիտեր, անորաբար այստեղ կսե, որ ամեն իշխանություն դրված է իրեն, և թե ինք Աստուծո մեջ եկած և Աստուծո գերտա։ Հայրը իր որդին ամեն իշխանություն տված է, ամեն ինչ Հիսուսի կպատկանի։ Եվ երևակայեցեք, որ գործության ժամանակ սատանան եկավ, Հիսուսին ցույց տվավ աշխարհի արստությունները և ասավ, այս ամենը քեզի կտամ, եթե ինձի երկրպակես։ Այ հիմար սատանա, այս ամենը Հիսուսի կպատկանի արդեն։ Ամեն ինչ իրեն կպատկանի, դիեզերկը իր ինքն է պանը, ինքն է խոսկը, իր մովը ստեղ ձված է դիեզերկը։ Եվ ավասի, նայցեք, ինչով մար այս մեկը գսել, որ ամեն ինչ իրեն դրվեցավ, հայրը ամեն ինչ դվավ իր գործին, և թե Աստուծո մեջ եկած և Աստուծո գերտա, որով դեր սիրելներ, Հիսուս այս բոլորը գիտնալով, այս բոլորը իր աստվածային փառքը, իր ունեցած երկնային փառքը մեր կողմ դրավ, խոնարհեցավ մեզի համար, ինչպես գսեր Հոսարակյան երկրորդ Կորինթացիներուն ավագի 8-րդ գլխում 9-րդ համարի մեջ, որ Հիսուս ինքը, որ հարուստ է, մեզի համար աղկատացավ, որ մեզ իր աղկատարանովը մենք հարստանանք։ Եվ Փիլիպեցիներուն ավագի մեջ երկրորդ գլուխ 6-8 համարները մի գարտամ սիրելներ ձեզի, դեսեք,
Քրիստոսի մասին խոսելով, Քրիստոսի աստվածության մասին խոսելով առաքյալը գսել. Հիսուս թե մեկ բնությամբ աստված է, by nature, բնությամբ աստված է, եւ աստուծո հավասար ընլալը հրճագելը իրեն համար աստուծո պատիվը հապշտակել չէ նշանակել, բայց կամավորաբար ինքզինքը այդ պատիվեր, աստվածային պատիվեր ներկացուց, ծառայական մեր բնությունը իր վրա առնելով եւ մարդոց վերս եղավ ու մարդկային գերբարանքով ջանցվեցավ։ Մարդոց վերս մեզի վերս եղավ Հիսուս եւ այն ոնոմար իրեն որպես մարդ կտեսնեին, բայց ինքը աստվածն է, գսե ինքզինք խոնարեցուց եւ աստուծո հնազանդեցավ հանցն առնելով մահը եւ այնալ խաչի մահը։ Տեսեք սիրելիներ, խորունկ ճշմարտությունը, որ որքան Հիսուս Քրիստոս որպես ծառա աշխարհ եկավ, որպեսի ողջ մարդության ծառա է։ Ընդհանրապես երբ մարդիկ կգործեն, երբ որ գնահատակ կստանան, երբ որ քաջալերական խոսքեր կստանան, բայց Հիսուս սիրեց մարդիկը առանց ոե մեկ դիմաց պամը սպասելու, ոե մեկ պամ։ Հարցում ցեզի, ինքս ալ ձեր մեջ կտրեմ, Հիսուսի մեզի դված սիրույն փոխարեն ինչ գրնան իրեն դա, որ հավասարի իր սիրույն, ինչ գրնան։ Ոչ մեկ բան, ոչ մեկ բան։ Եվ Հիսուսի սիրույն նպատակը մեկ բան է սիրել, մեզ բրգել, մեզ բրգել։ Աստված կուզեմ, որ մենք բրգվինք, Հիսուս կաղաչե, որ մենք բրգվինք, պարզապես իրեն ընդունինք, իր արյունը արդեն մեզ կմաքրե ամեն տեսակ ներքերը։ Ազգին 4 եւ 5 համարներ սերբողության։ Ուրեմն ելավ սեղանեն, անցյալին սկրեմեր, գիտեք ամեն պիսալ Լեոնարդո դա Վինչի հրճագավոր նկարը կա, չէ, վերջին ընթրիկը, որ Միլանոյի դոմոյի մեջ կգտնվի։ Գիտեք, որ շատ հրճագավոր Հիսուս նստած է, վեցական աշակերտներ եւ այլն։ Ասեմ սիրելիներ, որ հրյական, սատկական ընթրիկ ուդելու ձևը սեղանի վրա նստել չէ բացարձակել։ Ուրեմն գետնի վրա սեղամատրվածքը դարձած շատ ծածը, բոլորնալ, բոլոր սեղանի շուրջ նստողները իրենց ծախ արմուգին վրա գբարգեին, ոգերդին գդեմ գդարացեին եւ աջ ձեռքով կուդեին։ Անորաբար էր, որ երբ որ Հովանես Ավետարանիչ Հիսուսի պիտի հարցներ, գլուխը Հիսուսի գործքի վրա դրավ, որտեղ Հովանես Ավետարանիչ ասել, Հիսուս այս կողմն է, այդպես նստած է, եւ Հովանես Ավետարանիչը գլուխը Հիսուսի գործքի վրա դրավ, որ դեր ո՞վ պիտի մատնե քեզ։ Ըստ այդ, ուրեմն ուդելու ձևը այս է, որ այսպես ծախ տերի վրա երևեին եւ այսպես կուդեին, ուրեմն ոտքերը ետև տարածված կլան։ Հիսուս սեղանի գլուխն է, Հիսուս ինքը Նահապետն էր, կամ ասենք իր հովանավորությամբ էր, իր նախագահությամբ էր, ոտքի է դավ։ Նայցեք ինչ իրավ, գսե, ելավ սեղանեն, մեկոն դրավ իր վրայի հակուստը, իր վերարկուն հանեց, եմ հենչակ մարդելով, գդոր մարդելով, լատ մարդելով, մեջքին գավեց, անցերոց մգավեց իր մեջքին։ Աբացուր արնելով լեցուց գոնկի մեջ, գոնկը լեգենդ է, դաշտը է, գոնկի մեջ լեցուց լեգենդը սիմվոլացվել է, եւ սկսավ աշակերտներով ոտքերը լվալ եւ մեջքին գաված ղեկավար սրբել, ինչպես որ ամեն տարի եկեղեցիներու մեջ, քրիստոնեական եկեղեցիներու մեջ կկատարվի։ Սիրելիներ, Ղուկաս Ավետարանիչ երբ որ կգարտան 27-րդ գլուխը, գտեսնենք, որ վերջին ընթրիքի ժամանակ աշակերտները գրիվրին, վերջին ընթրիքի ժամանակ, եւ գիտեք ինչ են պատճառը գրիվին, ով է մեծը, ով պիտի լինի մեծը, այսօր աշխարհի ղեկավարներում գրիվը ինչ է, ճիշտ այս է, այսօր աշխարհի եկեղեցիներում վիճակը ինչ է, այս է, նույնիսկ մեր եկեղեցին ցավից է, ով է մեծը, եւ ահա ասի,
Եթե գարտակ սիրներ Ղուկասոաբերան 23-րդ գլուխը 24-րդ համարի մեջ Հիսուս անոնց գսել. Ո՞վ է մեծը, ուրեմն գարտացե 23-րդ գլուխը 24-րդ համարը, 27-րդ համարի մեջ Հիսուս գսել. Ո՞վ է մեծը, սեղան բազմողը թե սպասավորը. Ո՞վ է, սեղան սեղանի վրա նստողն է թե ոչ սպասավորը. Անշուշտ որ սեղան բազմողը. Բայց ես ձեր մեջ սպասավորի պես եմ, ասաց Հիսուս. Եվ ինչ եղավ? Ահա Հիսուս եղավ եւ հագուստ անեց, վերարկուն անեց, կոկնոց կապեց իր մեջքին, գոնք առավ, դաշտ առավ, չուլ լեցուց եւ սկսավ աշակերտներուն հենած է, չէ՞ իդեմ է ոտքերը, սկսավ մենք աշակերտներուն ոտքերը չուրով լվալ Եվ սրբել, սիրելիներ, որպեսի ավելի լավ հասկնար, ձեզի բացատրել անցյալի սովորությունը։ Անցյալին, երբ ճամպաները փոշոտ էին, եւ մարդիկ սանդալ կապրեին, եւ որ հյուրության երկային կամ իրենց դունը կտարնային, իրենց դամ դիմաց, միշտ ինչ կլար, դաշտ կլար, չուր, որպեսի դուն չմտած, ոտկերի լվային, ծերկերի նվային եւ ներս մտեին։ Հստակ է։ Եվ որ մեկի հյուրության երտա, հյուրընկալը, մարդը, պետք է պատիվը ներմի հյուրին եւ անոր չուր դա, որպեսի այդ մարդը իր ոտքերը լվա, որ մե Հիսուս Սիմոնին դունը կացած է եւ Սիմոնը անոր չուր չդվա, որ ոտքերը լվա, գիշեք, Հիսուս ալաս, եւ ով եկավ լվավ Հիսուսի ոտքերը, որ նիկիմը, որ իր արդյունքերով սկսավ Հիսուսի ոտքերը լվա։ Եվ ասեմ նաև սիրելիներ, որ հրյաներու մեջ, աշակերտները իրենց ուսուցիչին խորում ծառայություն էին, խորում, ինչ որ ուսուցիչը ասեր գնել, միակ բանը, որ աշակերտները չէին ըներ, ոտքերը լվալը, ոտքերը լվալը, դամ ծարային, ամենեն ըստոր ծարային, ամենեն ծած ըստուգին բարդականություն է։ Նույնիսկ եթե դան մեջ, հրյա դունի մեջ, հրյա ծարան լար, հրյա ծարան պետք է լվար ոտքերը, այն հետանոս ծարան պետք է լվար ոտքերը, որովհետև հացարցակ կերբով սիրելիներ, հացարցակ կերբով ոտքերը լվալը ամենեն ծած, ամենեն անարգ ծարայության աշխոնն է, ամենեն անար։ Նույնիսկ աշակերտներ իրենց ուսուցիչին ոշկին սանդալին կապերը չէին կապել։ Եվ երևակայցենք այս բոլորի վրա, երևակայցենք սիրելիներ այս ելեկտրականացած մթնոլորտը, վերջին ընթրիկ Հիսուսի աշակերտները լսած են, Եվ հանդարձ Հիսուս սեղան են գել է, իր դարդուն գանի, հակուստը գանի, հենչակը գապե, եվ աշակերտները զարմացած, որ ինչ կնե մեր տերը, մեր ուսուցիչը, եվ հանդարձ Հիսուս չուրը գարնե, եվ կսկսի մեկ առ մեկ աշակերտներում ոտքերը լվալ չուրով ու սրպել։ Ծնցիչը, անբացատրելի է, դերը, ուսուցիչը, Նույնիսկ եթե սիրելիներ գտնվի աշակերտը, որ իր ուսուցիչին այնքան սիրել, որ իր ուսուցիչին ոտքերը լվա, կամ գինը իր ամուսինի ոտքերը լվա, կամ զավակը իր հորը ոտքերը լվա, դեռ կհասկնաս, բայց հակառակը չես հասկնա, այսինքն ուսուցիչը իր աշակերտի ոտքերը լվա, չեմ ադահած, Ահամասիկ սիրելներ, Հիսուս ոչ միայն խոնարհության թաս տվավ իր աշակերտներուն լսելու համար, որ ով որ գուզե մեծը լալ բոլորին սպասավորը թողոր լալ, այլ Հիսուս նույնիսկ սկսավ, ես չեգա սպասավորություն ընդունելու, այլ եգա սպասավորելու, ծառայելու, եւ ահամասիկ հիմա գործնականորեն ցույց կտա իր ծառայի կերպարանքը, եւ հիշեցեք, հին պետականանի Եսայի մարգարեի 53-րդ գլուխը, ինչի մասին խոսի, Աստուծո դարավյալ ծառայի մասին, Հիսուս ինքսին որպես ծառա առավ, մենք այսօր մեկը մեզի բան ասել, անմիջապես կսենք, ինչու ինքը ո՞վ է, որ ինձ է ադամ մի դսել,
Ինչու ինքը ով եղած է որ այդպես միտեսե Հիսուս սիրելին է ամենեն անարգ ծարայի գերբարանքով ներկայացավ եւ իր աշակերտներուն ոտքերը լվաց Մենքը փամը չգրցավ ոսին Մենքը փամը չգրցավ ոսին մեկ-մեկ Հիսուս մոտեցավ ամենքը ապացումը Զաքարիայի ամենքը լուր ամենքը Սանմարկած էին, չէին գիտեն, որ ինչ կպատային։ Ով միշտ խոսի առաքյալներում խումբի մեջ, Պետրոս, անցնինք աջորդ երկու ամառներու սերմոթյան, վեց և յոթը։ Երբ եկավ Սիմոն Պետրոսի մոտ, Անիկա ասավ, դե, դունի ոտքերս մի նված։ Հիսուս պատասխանեց, ինչ որ գնեմ, դունի մա չես ասկնա, բայց հետո պիտի ասկնաս։ Այսինքն բոլոր մյուսաշակերտները լուր մնացին, երբ Հիսուս իրենց ոտքերը գրուար։ Բայց երբ որ Պետրոսի եկա, Պետրոսը ոտքերը քաշեց, ասա, դե, դունի ոտքերս մի լվաց։ Պետրոսը պատրաստ էր ինք Հիսուսի ոտքերը լվանում, բայց Հիսուս իր ոտքերը մի լվաց, իրենց ուսուցիչը, իրենց արտաբետը, իրենց դերը, բրգիչը, Մեսիան, իր ոտքերը լվաց, Ծարայի գերբարանքով իր դիմացը կա։ Է, Պետրոս, քիչ առաջ գրիմ գնեիք որ ով էր մեծը, ա, ձեր վարդապետը, ա, դերը, իր գյանքի օրինակով կսորվեցնե, որ ով է մեծը, այն որ գիտեն ծարայի մեծը, այն որ գիտեն ծարայեր բոլորին, անորամար կրոնավորները, այո սիրելներ, գոնտակներում ուրամիշտ կգրեն, Այսինչ, այսինչ կատողիկոս ծարա Աստուծո եւ ազգին եւ այլը։ Ճշմարիտ ծարայությունը ուղտերում վրա չէ։ Ճշմարիտ ծարայությունը ժողովրդի մեջ իջնել է, ծարայել է ամբողջ հոգիով, յուրաքանչյուրով։ Յուրաքանչյուր քրիստոնյա։ Եվ ոչ թե միայն դանի մեկ անգամ Բոդելվայի ժամանակ թատրոնի պես ներկայացնել, որ ոտքերը գլվակով։ Ծարայությունը կյանք է, ապրում են եւ ոչ թե խոսք։ Եվ ահա սիրելիներ Հիսուս, եւ որ Պետրոս իրեն ասավ, դե, ունի ոտքերս մի դնված։ Հիսուս երկար պարակ չբացատրեց, հիմա բացատրելու ժամանակը չէ։ Պետրոսին ինչ ասավ, ինչ որ գնեմ հիմա, ունի մա չես ասկնա, բայց հետո պիտի ասկնաս։ Երբ են այդ հետո, հետո սիրելիներ, պիտի կաշվատ մենք սերտեն, 14-15 ամառներում մեջ Հիսուս պիտի բացատրե, որ ես այս մեկը ընելով ձեզի ինչի տաս տվի խոնարհության տաս։ Բայց վերջը Հիսուս իր մահեն և Սուրբ Հոգին պիտի գար և հիշեցներ աշակերտներուն ամեն ճշմարտությունը, ինչ որ Հիսուս խոսած էր, այն ատեն առաքյալները պիտի հասկնային, որ Հիսուս ինչու կատարեց այս ինչը, ինչու համար խոսեցավ։ Եվ ապտի վերջ Պետրոս առաքյալ իր առաջին Պետրոսի նամակի 5-րդ գլխու 5 և 6 համարներում մեջ գսե, բոլորը տալ խոնարհաբար իրար ծարայեցել, որովհետև գսե Աստված հակառակ է անպարտավաններում, մինչ շնորհ ու դա խոնարհվում։ Եվ խոնարհեցեք գսե Աստծո ձեռքին տակ, որպեսզի Աստված ձեզ սպասացնե։ Այն ատեն Պետրոս մի ասնա, հիմա չէ։ Անորամար Հիսուս գսե, Պետրոս, վերջ կասկնաս, հիմա չես հասկանում։ 8-րդ համար, ուրեմն եվ որ Հիսուս սա, Պետրոս, վերջ կասկնաս, Պետրոսը թյուրին անցնվող չէ։ 8-րդ համար, Պետրոսը սա, երբեք դու իմ ոտքերս մի չլվաս։ Հպարտության համար չսա ասիկա Պետրոս, շփոթի մեջ է, խառնակ վիճակի մեջ է, երևակայեք սներներ, որ Պետրոսի տեղը ես լայկամ դու գնայի, ձեզ մեն էլ, ինչ գնեք, գցիկեք, որ Հիսուս ոտքերս լվա, մենք ա Պետրոսի պես մի դսեին չէ, հիմա միս աշակերտներն ար վստահ մտածեցին, բայց համարչակությունը չունեցան, Պետրոս ամենեն համարձակներ, ըսավ Հիսուսին, որ երբ է դու իմ ոտքերս մի չլվաս, ես ու ոտքերը կլվամ, բայց ոչ ունի ոտքերս, ինչպես որ շատ օրդնյալ հայրիկ ունիմ, մեծ հայրիկը, բարեկամ մեծ հայրիկը, իմ շատ սիրելի մեծ հայրիկս Ամոենին, միշտ ասել որ, երբ որ երկինք ելեմ, Հիսուսի ոտքերը մի կլվամ, եւ իրեն հետ համաձայնեցա,
ինքը 88 տարեկան մարդ է, իրեն Սամոյելի։ Չես գիտեր ով մեր ով առաջ կերտա, բայց կխնդրեմ, եթե ինձ մի առաջ երգին կելես, Հիսուսի մի ամ մեկ ոտքի գլված, միս ոտքի ես միտի գլված, համացայները միրեն էլ, եվ իմ ամը դիկ կնեք որի, գլաս վեգաս կարբի։ Ուրեմը սիրելիներ, Պետրոսը ինքն ալսա, որ անգարելի է, անգարելի է դեր, անգարելի է, որ ցկե ոտքնի ոտքերս լված։ Հիսուս ինչ պատասխանեց։ Հիսուս պատասխանեց, եթե ոտքերը չլվան, ինձի հետ բաժին պիտի չունենաս։ Ինչ կնշանակե բաժին ունենալ։ Հինգ դարանի մեջ եւ Իսրայելի 12 ցեղերը խոստացված երկրի մեջ ամեն մեկ ցեղը, բացի հետագան ցեղը, որ կանայական ցեղը, ամեն մեկ ցեղը խոստացված երկրի մեջ ինչ պիտի ունենային, ժառանգություն, բաժին։ Գամ հիշեցեք, անարակ որդին բաղությունը Ուգասու ավետարանի 15-րդ գլխու մեջ, գրցեր որդին ինչ սավ իր օրը, դուր իմ հաշինս, ժառանգությունս այսինքը, ստակե, ուրեմն հաշին ինչ կնշանակե, կնշանակե ժառանգություն, կնշանակե նաև հաղորդություն, հաղորդակցություն, հարաբերություն Հիսուսի հետ, Հիսուսը ասավ, Պետրոս, եթե չցկես, որ ես ու ոտքերը չլվան, ուրեմն դու իմ հետս հաշին դիտի չունենաս երկնքի արքայության մեջ։ Դու չես կմար երկնքի արքայություն ելել։ Ինչ լվացումի մասին է։ Մեղքերու լվացումի մասին։ Որ Հիսուս իր անունը պիտի տապեր մեր բոլորին համար։ Որ Հիսուս Սուրբ Հոգին պիտի գրկե, որ Հիսուս չուրով պիտի լվան, մկրտությամբ պիտի լվան բոլոր հավատացյալները։ Եվ ով որ չընդունի Հիսուսը, չընդունի լվացվի, ուրեմն Հիսուսի հետ բաժի պիտի չուննա, ուրեմն Հիսուսի հետ հարաբերության մեջ պիտի չլա։ Հիսուս իր այս պատասխանով կբացատրե իր մահվան և հարության զողությունը, որով միայն Հիսուսի մահվան մարդ կրնա, վերստին հարություն առնել, մեղքի մերելութենեն թուրս գալ և վրգվի։ Ատե ինչ կնշանակես սիրելներ, որ Հիսուս ասավ, եթե ոտքերը չլվան, ինձ հետ բաժին պիտի չունենաս։ 9-րդ համար։ Եվ որ Հիսուս այս խոսքը ասավ Պետրոսին, որ եթե ոտքերը չլվան, իմ հետ բաժին պիտի չունենաս, Պետրոսը անմիջապես ինչ ասավ, դեր, ուրեմն ոչ միայն ոտքերս լվան, այլ նաև ձեռքերս և գլուխս, այսինքն լողացուր ինձի, լոկանտուր ինձի, լոկցուր, լման լոկցուր ինձի, դեր, եթե բաժնի հարց է, եթե ես դեր պիտի զրգվիմ երկնքի արքայութենեն, եթե պիտի չի ժառանգեմ երկնքի արքայութենեն, ես ետ հարաբերության մեջ պիտի չլամ, որդեմ ոտքերս չես ուզել, չեմ ցկեր որ լվաս, ուրեմն ոչ միան ոտքերս, երևակայեցեք Պետրոսին ցգնորսական ոտքերը, մեծ, սևծած, ավեմին ավազի վրա են կալել են, երևակայեցեք Պետրոսին ցերկերը, ծանը, ուրգանները կաշելով, և մանավատ երևակայեցեք Պետրոսին գլուխը, Հիսուսին դիմաց որ արեցոց գլուխը, ցերկերը տվավ իրեն սավ, նվատ է, ցերկերը սա լվա, գլուխը սա լվա, ամեն մարմինս լվա, լոգցուն ինձի, միայն թե չգործընցնեմ քեզի հետ բաժինս, չկեղեցիկ խոսքը, չէ, հիմա, վերջին երկու համարները սերտենք, ցածացակ, շարնակենք, Հիսուս պատասխանեց, ամ որ լվացված է, մաքուր գլա, և հետևաբար, միայն ոտքերը լվալ պետք է, դուք մաքուր եք, բայց ոչ բոլորդ, կանի Հիսուս գիտեր թե, ով պիտի մատներզինք, ատե ինչու ասավ, դուք մաքուր եք, բայց ոչ բոլորդ։ Շատ լավ, որպեսզի ճշգրիտ հասկանանք լվալ բարը, սիրելներ, 5-րդ համարին սկսյալ ամեն բարյան լվալ, լվալ կա, չէ Հիսուս խոնարեցավ լված ոտքերը, Հիսուս ասավ Պետրոսին, եթե ոտքերս չլվաս, Պետրոս ասավ չէ անգարելի է, որ լվաս, հիմա ամեն երը լվալ, լվալ, ինչ կնշանակե լվալ բարը, որպեսզի հասկանանք, որ եվ իմ հայերեն տարգմանության մեջ ամենը նույն բարը կգործածվի, բայց հունարեն բնակվին մեջ, դարբեր երկու բարեր կգործածվի, ուզեմ, որ հիշեմ, պարզապես իմանալ,
լվալ կային համար հունարենը գործած է նիպտո պարը, որ գնշանակ է մարնի մեկ մասը լվալ, մեկ անդամը լվալ, նիպտո հունարենով գնշանակ է մարնի մեկ անդամը լվալ, ադուր համար Իսուս կսել, եթե ոտկերը չլվալ, իսկ այստեղ Իսուս է որ կսել ամոն լվացված է այս լվալուն համար, հունարենով գործած է Իսուս լուո պարը հունարենով, որ գնշանակ է ամբողջ մարմինը, այսինքն լոգնալը, եթե հիմա ուրիշներով խառնանեք լվալ, ամբողջ լոգցած է լմը մարմինը, լոգցած է մաքուր լվալ, հետավարյան ոտկերը պետք է լվալ, մեկ մասը իր մարմին, գրծակացածել, շատ, հիմա ինչ կնշանակ է ասկա, որովհետև այսօր մեջ թե հոգևոր և թե նյութական իմաստը կա, նախ բացատրեմ նյութական իմաստը, որպես ավելի լավ հասկանաք վերջ հոգևոր իմաստը. Անցյալի դուներու մեջ փախնիկ կա, ուր գլոբնային մարդիկ, գերտային հանրային փախնիկ չէ, համմամներ գերտային, համմամներ, համմամները գերտային և համմամներու մեջը, այդ փախնիկներու մեջը լոկան կարտեին, ամեն օր չէին լոբնար մարդիկ, չուր չկա, բան չկա, առանց որով միջին արևելք է դեր երկիտեմ, մինչև այս միջին արևելքի մեջ ընդակավին այս արապական պահնիկները կան, համամները կան, ինչ որ է, մարդիկ գլոգնայի, մակուր-մակուր ակուս կարվեի, վերջը ոտկերին ինչ մի դարվեի, սանդալ, միլիտարնային կամ դուն, կամ ալ հրության մի դերտայի, ամբողջ երևակայացեք սիրել 2000 տարիներ առաջ, կամ մինչև այսօր միջին արևելքի մեջ, ճամբաները ամբողջ ինչ էին, ոշոտ, և առավել, մինչև մաչկի ստիմաց է Հալեբի ներքին տաղերը գիշել, ամեն մարդ իր աղբի դունի աղբեր ուր կտապել, ճամբաները փողոցը, հետ է բապար, ամեն տեսակ աղբեր ուր այն նկան էիր, և ոտկերըդ, կե աղբ կլարկեք, սմերուգի, գեղև կլարկեք, ստեր անինչի, և այն և այն անգարձվեսներ մատներում մեջը ելակ մգական, ոև եք, մարդանոս նգա, հազար նգա, ամեն դեպս, փոշոտ և այլը, և որ կհասնեին, նոր լոգցած են, մասնակուր են, միայն ինչի գլվային, միայն ոտկերը գլվային, ստակ է, Եվ որ դու միտի մտնեի մարդի կամ հիրության միտի երտային, դուրսը իրեմ ստան տիմաց միշտ դաշտ տրված կլար, ոմբ տրված կլար, լեգեն տրված կլար, և այդ լեգենը ոտկերն ինգլվային, ծերկերն ինգլվային, ներս կմտնեին, ըստակ է, գնդունին Իսուսը, որպես իրենց դերը աստված, գը մգրդվին, մգրդությունը ինչ է, ամբողջական, լոգանք է, նվացվիլ է, մատրություն է, հոգևոր, ոլոր տեսակի մեղկեր է, հայց, որով դեր, և մենք ամենք ասե, որ գմգրդվինք, մգրդվողին ընդարավես ինչ կույն ապուստարձնենք, ջերմակ, ինչ խորտանիշ է, սրբության, արտարության, մատրության, չէ, Քրիստոսով լուսավորվելու, բայց որով դեր դժբախտաբար մենք ապրինք աշխարհի մեջ, որ մեղքերով հեծում են։ Եվ քանի որ մենք այս աշխարհի մաս կգազմենք նաև, մեր ոտքերը այս աշխարհի մեջ կգալեն։ Եվ գամա տեղագամա, գիտակցաբար և անգիտակցաբար, մեր մգրդություններն ի վերջ ինչ կգործենք, մեղքերն են գործել։ Ինչ պետք է մենք, ուրեմն ամեն անգամ մեղք գործենք, վերստին մգրդվին, ոչ, Սուր գիրկը գսել, եպ ես ասներուն համագի 4 տրվու 5-րդ համարը, մեկ է մգրդությունը, մգրդությունը անգրգնելի է, հացարցակ գերբով սխալ է վերստին մգրդելը, ասկուշ է եկ աղանտավոր դերել, որով դեր, եվ որ աղանտավորական խուպերում ենչ գինակ, առաջին բանը, որ բուզեն ընել ձեզի, մգրդել դեսելու համար, որ ձեր մգրդությունը անվավեր է, անիկա հերետիկոսություն է, Սուրբ երրորդության անունով մգրդվողը, որ են մգրդել, գնշանակե Հիսուս երկու անգամ թաղեր ու հարություն դա, որդե մգրդությունը ինչի խորհրդանիշ է, Քրիստոսի հետ մերնելու և Քրիստոսի հետ հարություն անելու։ Եվ ուրեմն քանի որ սիրելիներ,
ամենքսալ այս աշխարհի մեջ նկալ ենք, ադոր համար պետ ունինք մեր ոտքերը լվանում, այսինքն խոստովանելու, խոստովանության խորհուրդն է, որ այստեղ Հիսուս կուտա բոլոր մարդոց, խոստովանելու ինչերը, մեր գործած մեղքերը, մեր մկրտությունները, զղջումով, աբաշխարության, արձունքով, հա, նայեցեք, որևէ մեկը սիրելներ չի գրնարսել, որ ես Քրիստոսի կապված եմ, Քրիստոսի հետ հարաբերության մեջ եմ, երբ կշարունակեմ մեղք գործել, այդպիսի բան չի գրնարվում, առաջին հովանու նամակի մեջ, առաջին գլխում 5 և 5-ին 8 համարներ կարդամ, լավ լսեցեք ինչ գսել Հովհանես առաքյալը, գսել, պատկանը, որ իր մեր լսեցինք և ձեզի կփոխանցենք, սա է, թե Աստված լույս է և բնավ խավար չկա անոր մեջ, արդ, եթե ասենք հաղորդակից ենք իրեն, relationship-ի մեջ ենք Աստծո հետ, և մյուս կողմը շարունակենք խավարի մեջ ապրել, այսինքն մեղքերով ապրել, գսծդենք և ճշմարտություն չենք գործադրել, իսկ եթե լույսի մեջ կանենք, ինչպես ինք լույսի մեջ է, այնադեն ճշմարտապես հաղորդակից կլանք իրանու և որդուին Հիսուսի արյունը կսրվեմ ես ամեն մեկը։ Եթե ասենք մեղք չունինք, միայն մենք մեզ կխապենք և մեր մեջ ճշմարտություն չկա։ Գիտեսնեք սիրելիներ, մեկը չի գնալսել, որ ես Աստուծո հետ հաղորդակից եմ, բայց Աստուծո հակառակը կանեմ, և հիմա ոս է հարցը, ինչու համար Հիսուս խոսի ոտքերը լվանու մասին, գիտեք ինչու, որովհետև ոտքը խորհրդանշ է ընթացքը, օրինակ եթե մեկը ճիշտ ընթացքի մեջ է, ինչ կսեն, այս մարդը Քրիստոսի գերեզմանն է, ուղիղ ճանապարհի մեջ են գտնվել, իսկ որ մեկը սխալ ընթացքի մեջ է մոլորած է, ինչ կսեն, այս մարդը մոլորած է, սատանայի ճանապարհի մեջ են գտնվել, և նաև հիշեցեք սիրելիներ, որ Ադամ և Եվան մեղք գործեցին, երբ որ իրենք թևի ծառը քալեցին, ադոր համար Հիսուս եկավ մարդու ոտքերը լվանու, և տեսեք տարբերությունը, Հիսուսի ոտքերը օծվեցան թամդակին յուղով, իսկ մարդու ոտքերը չուրով լվացվեցան, որովհետև Հիսուս սրբությունն է, օծյալն է, անոր ոտքերը չուրով չլվացվեցան, այլ յուղով օծվեցան, իսկ մենք մեղավոր ենք, անոր համար պետք ունին խոստովանության բժշկվելու, և ինչով մարդ կխոստովանի սիրելիներ, ինչով մարդ կգնա ներվիլ խոստովանության, նայեցեք ինչ կսել դարձյալ Հովհանես Ավետարանի առաջին հովանու նամակի 9-րդ առաջին գլխու 9-րդ համարի մեջ, եթե խոստովանինք մեր մեղքերը, վստահ եղեք, թե Աստված, որ արդար է, պիտի ներե մեր մեղքերը և մեզ պիտի սրբե մեր բոլոր անիրապությունները, իսկ Հավոքոս դիարնեղ պայրը 5-րդ գլխու 16-րդ համարի մեջ կսել, հետևաբար ձեր մեղքերը իրանու խոստովանեցեք և իրանու համար ապոտեցեք, որպեսզի բժշկվի։ Հետաքրքրական ուրիշ բան մնացել ձեզի, ամեն կիրակի բադրակի ընթացքին, և որ բադրակիչը ներս կմտնե, ինչ կներ ժողովրդի դառնալով, կխոստովանի, կսե, մեղա, մեղա, աղաչեմը սես, խնդրեցեք Աստծուն, Աստուծոս լոթու, կխնդրեմ կսե, ինձի համար թողություն խնդրեցեք Աստծուն մեր, և նախքան ադիսելը ինչ կնե, ասին ներս կմտնե, բադրակիչը ինչ կնե, կսե, սե, ծերքերը գլվա, ծերքերը գլվա, դեսած եք չէ, և նույնիսկ եվ որա մեր չպարձնան նախքան Քրիստոսի մարմին և արյունը բռնելը ինչ կնե, ձերքերը գլվա, ճիշտ այս խորհրդանիշն է, որ իր մարմնի մեկ անգամը գլվա, ասելու համար, որ դե ինչ որ մեղքեր գործած է, նույնիսկ բզդիկ մեղքեր գլվամ, գմակրվիմ ու ներկայությամբ, սրբությամբ, որով է դեր, հինգ դակարանի ուղղան, ելից կրկի մեջ կգարտանք սիրելներ հինգ դակարանին, որ Աստված, երբ որ ըսավ Մովսեսին, Ահարոնը և քահանաները բեր տաճարի դիմաց, իրենց չուրով լվա, այդ լվալը չուրով մեկ անգամ միան պիտի լվա, բայց ապկե վերջ ամեն անգամ, որ քահանաները պիտի մտնեին վկայության խորան և սող պիտի մատուցանեին Աստուծո, պարտավոր էին իրենց ձեռքերը և ոտքերը լվալու,
անոր իր ցերկը եւ ոդկը չեն լվան գմերներ աստված կվաճեն խստի եթե գուզեք այս մասին ավելի գարտած սիրներ Yenից կրկի մեջն է գարտացեք անպայման 30-րդ գլխու 18-21 համարը Նույն ձևով սիրել նայեցեք քանա մեկ անգամ է ծերնաթունչը գրոնավորին վրայեն ոյևէ մեկ իր գարկը չի դրնավարվել հացարցակ երկու գարկալույց մարկալույց ասոնք մարկային խոսքեր են աստված որ գարկը կուտա աստված որ օծումը կուտա ոյևէ գրոնավորի ոյևէ մեկը չի դրնավարվել Եվ այդ ժամանակ սիրելիներ քահանան պատրաստիչը կամ ովը նա կաթողիկոս եպիսկոպոս Վարդապետ ովը նա պետք է Աստուծո դիմաց, խորանի դիմաց այնպիսի սերբությամբ կարգնի, որ մինչև իր ամենեն բզդիկ մեղ համարածները խոստովանի Աստուծո դիմաց։ Միշտ ինչ գնենք մենք սիրելներ, եւ որ ուրիշի մեղքը մենք գնայինք, խոշորացուցով գնայինք, հա, ասկա մեծ մեղք գործեց։ Իսկ եթե որ մեր մեղքեր ունկանք, մենք ինչ կսենք, ինչու ինչ մեղք գործեցի։ Ինչու ինչ գործած մեզ, գործած մեր, գործածս մեղք է, ամեն մարդ գնեգո։ Եթե ժողովուրդը սիրելներ մեղ գործե, իրեն անիկա մեղ կաշ։ Իսկ եթե գրոնավորը մեղ գործե, անիկա իրեն գրգնագի մեղ կաշ։ Եվ ասեմ, Աստված երբեք չի անտուժել մեղքը։ Երբեք։ Աստուծո հետ խաղ չեն կրնակում։ Աստվածատուր համար մեզի նված է խոստովանելու խորհուրդը, որ խոստովանի որ ները աստված մեզ, աստված գները եւ ավիկյան չինչը, բայց ուզե որ խոստովանի Այլապես մենք մեզ չխապենք սիրելներ, եթե մեղքերով ենք, հաղորդություն աչառնենք, որովհետեւ Բոսարակյան գսե Ռոմացիներն առաջին գործածներն ավագի 11-րդ մեջ, մարդիկ շատ հաճախ որ հաղորդություն արածեն, խորանի դիմաց կրնա մեղրին, մեղքի պատճառ։ Աստված կրնա զառնել, սպանել։ Սկուշնակը, Աստուծո հետ խաղ չի կարել։ Աստված չի անդուժել մեղքը, Աստված գադե մեղքը, գսիրե մեղավոր, ուզե որ թարց ունենա, ուզե որ Օսմանի հետ ունենա։ Եվ վերջացնելու համար, սիրելի գույներ եւ բայներ, ասեմ որ Հիսուս ասավ, դուք մաքուր եք, բայց ոչ կողոտ։ Եվ ամիջապես Հովհաննես Ավետարանիչ կավեցնել։ Քանի Հիսուս գիտեր, թե ով պիտի մարտերզինք, ահա թե ինչու ասավ, դուք մաքուր եք, բայց ոչ կողոտ։ Մաքուր հունարենով կամ կրապարով սուրբ կնշանակեն։ Հիսուս ասավ, դուք սուրբ եք, բայց ոչ կողոտ։ Սուրբ կնշանակեն մաքուր զատված։ Սիրելի քույրեր եւ հայրեր։ Տեսեք, Հիսուսի ամենը մոդիկումի մեջ ուտակը տվեցավ, հավաճան։ Այսօր Հովհաննես Ավետարանիչ, որ այս բոլորը գրե, ասել ուզե, որ չգարծեք, որ միայն անցյալին ուտակար, այսօր ուտակեր կան, նույնիսկ եկեղեցվով մեջ, նույնիսկ գրոնավորներով մեջ, ուտաներ կան, ատոր համար է, որ Հովհաննես Ավետարանիչ ինչ է, Ադոր համար է, որ աղանդավորներ կան, անոնք ութաները, Քրիստոսի աստվածություն ուրացողները, որոնք մոլորեցնեն մարդիկը, սատանան գուցե որ ութաներ ունենա իր Աստուծո եկեղեցվո մեջ, որպեսզի անոնց միջոցով հոդը ծրվե, ըսկուշը լավ, որ հանգարճ չկա, որ մենք ութա Ալլահը, եւ որ սնցնենք հավերականին։ Այս կան այսօրվա համար Եկեք սիրելիներ օրինակը լավ իրալու ծառայությամբ, ծառայեն իրասրությամբ, հավատքով։ Եվ երբ ծառայեն արգեն չլանք իրալու, խոնարհությամբ ընդունենք այդ ծառայությունը, եւ գիտենք որ ինչ որ գնենք Հիսուսի փառքին համար պետք է լինենք։ Ամեն։ Խորանինք սիրելիներ միասին կարդանք ոդը լվայի արգոտքը, Եվ վերջը խնդրենք դեր ողորմի այն ժամանակ, որ դերը մեղավորներու թարց և պրկությունշն է, կոնարը։ Հանում որ եվոնքույն սրկով ամեն։ Ով մեր դերն ու կրգիչ Հիսուս Քրիստոս, դուն անիտական հրեղեներու ողմեն ու
որով բոլոր երկնավորները, երկնավորները եւ սատանամիտականները ընձեռնոցներ կառչեն։ Աստվածային մարդասիրությամբ այսօր վերնադան մեջ կոնալեցավ ուսուր առաքյալներով զուգել։ Լվացիր անոնց հողերեն ոտքերը, այդպիսով արի ու քեղեցի օրինակ ապրող մեզ։ Արդ, հարերար և հասնողորդ է, ինչպես այն ադեն դերատությամբ դաստիարակեցին մեզ, հետևելու վրկատոր սորնավության, այժմ մեղկերու թողություն շնորհել ու մեղավոր ծանավում է, որոնք երկրպատության կխնդրեն մարդասերի շնորհացքը, որպես այս նույն օրինակով և իրավու ոտքերը նմանեն, և մեր նկար անձնով փոխանցած գենարար ավանդությունը կատարեն, մեր վրա տապես ու ամենարավ և ամենազոր շնորը, և ապրես մեզ մեր բոլոր ապրելություններ են, և մեղկերու հետ մեր շաղախումներ են։ Ամեն։ Oh.
միան Տերուքի շնորհացած է ողջույն երկայն խաղաղություն եւ Տեր Հիսուս Քրիստոս երիցյալ ցես ընդ ամենեսյանոտ ամեն Աստված ցես եւ ապրոցած ցես ողջույն